Ջազմենները սովորաբար բիզնեսից գլուխ չեն հանում, բայց երաժշտությունն էլ մենեջմենտի կարիք ունի։ Բախտավոր է այն արվեստագետը, որի կողքին գրագետ արտ մենեջեր կա։ Ելենա Մեջիտովա, արտ մենեջեր, Վրաստանում գործող Art Bridge մշակութային կենտրոնի ղեկավար, Կովկաս Ջազ, Թբիլիսյան ջազ փառատոնի հիմնադիր։ Կովկաս ջազը մի տեղը, ուր հանդիպումը միասին ստեղծագործում են մեր տարածաշրջանի երկրների երաժիշտները։ Դա բացառիկ մի հարթակ է։ Ես ինքս լինելով երաժիշտ, շատ էի ափսոսում, որ արվեստի մարդիկ զրկված են մշակութային կամուրջներ հաստատելու հնարավորությունից։ Խոր համոզմունք ունեմ, որ արվեստը մշակութային համատեղ նախաձեռնությունները իսկապես կարող են նպաստել քաղաքական խնդիրների լուծմանը։ Մենք օգնում ենք մեր հյուրերին միասին ստեղծագործել ու մշակութային նոր նախաձեռնություններով հանդես գալ։ Բացի այդ, մենք օգնում ենք նրանց դեպի մեծ բեմեր ճանապարհ հարթել։ Լավագույններին ես նաև օգնում եմ դուրս գալ եվրոպական շուկա, իսկ դա արդեն բոլորովին այլ մակարդակ է ու այլ մասշտաբի հեռանկարներ է բացում։